Բարևում եմ բոլորիդ, սիրելի հետևորդներս, ոնց եք, ինչպես է ձեր տրամադրությունը։ Աշխարհով մեկ սփռված իմ հայ ժողովուրդ, իմ լավ ժողովուրդ։ Իմ տրամադրությունը աշխատանքային, աշխատանքային, այ սենց հավես տրամադրություն ունեմ ես, սիրելի հետևորդներս, որ դուք եք։ Մալինա եմ գնել, նույն ինքը ազնվամորի, գիտենք իր օգտակար հատկությունների մասին, ովքեր էլ ինձ հետևում են շատ շուտվանից, գիտեք, որ կարելի ասել ես տարին 12 ամիս մալինա եմ առնում, օգտագործում, ներողություն, ու մի հատ ֆոտո անենք, հա, այստեղ տեղավորվեմ, ովքեր նոր են միացել իմ էջին, եկեք հավաքվեք, համ մի քիչ զրուցենք, համ էլ ասեմ ինչ եմ անելու այս մալինան, մի փոքր զրուցեմ օգտակար հատկությունների մասին, ժողովրդական լեզվով ու մեր լոռվա բարբառով մենք սիրում ենք ասենք, որ մալինեն տեղովը ասպիրին ա, այսինքն արյունը ջրիկացնող ա, արյան համար կարևոր էլեմենտ պարունակող հատապտուղ ա, ինքը շատ օգտակար ա, շատ առողջարար և սիրելի հետևորդներ, իզուր չի, որ Աստված ստեղծել ա մրգեր, հատապտուղներ, մի խոսքով բանջարեղեններ, բարիքներ, որոնք որ ամենքն իր ուրույն տեղն ունի ու պետքությունն ունի մեր օրգանիզմի համար։ Հիմա ինչպես եմ ես իրան սառեցնում, քաղել են հատ-հատ, ընտիր, ոնց սիրում եմ ասեմ, խոշոր լավ որակյալ մալինա ա, թագուհի սորտն ա, թագուհի տեսակն ա, ու քանի որ գնել եմ լրիվ անծանոթից, Ալավերդու կողմերի մալինա ա, արժեքը 1300 դրամ, չգիտեմ, տակն էլ ա այսպիսին, թե ոչ, շատ դեպքերում ցավոք սրտի խաբվում ենք, մյուս դեպքերում էլ ոնց սենց, նենց էլ տակը, վաճառող ինքն ասեց, որ տակն էլ ա նույն ձևով։ Հիմա մի հատ ընդհանուր ֆոտո եմ ուզում անեմ, սիրելի հետևորդներ ջան, այնուհետև եկեք հասկանանք, տեսնենք, այդպես ա, թե ոչ, բայց այս ֆոնի վրա ավելի հետաքրքիր կլիներ։ Ուզում եմ և սառեցնեմ, և կոմպոտ անեմ։ Գնացինք։ Ահա, ֆոտո անելուց հետո, սիրելի հետևորդներ ջան, եկեք այս մի հատը, ընդհանրապես ես սիրել եմ, որ մալինան այսպես հատիկ-հատիկ ամենայն խնամքով, առանց սինի սկուտեղի մեջ թաղանթ փռելու, իրանց այսպես գեղեցիկ շարքով, կարգով դասավորեմ, հեռավորություն չպահելով, քանի որ իրանք որ սառեն, կտկտալով թափելու են։ Հեշտ ա լինում իրանց տեղավորելը, դժվարություն չի առաջանում։ Հիմա, որպեսզի բերքը չփչացնեմ, հատապտուղը չփչացնեմ, ու տեսեք ինչքան առողջ, չոր, ընտիր, առանց ջուր տալու, այսինքն այս տեսքը վկայում ա, որ ինքը իսկապես թարմ քաղած մալինա ա, համենայն դեպս երեսի մասը, մինչև որ հասնենք տակի մասին։ Այ այսպես, մեծ ու փոքր չեմ անելու, որովհետև բոլորն էլ օգտակար ու առողջարար են և շատ պետքական։ Այսպես։ Ուրեմն, սիրելի հետևորդներ ջան, ես դեռ Մալինան տեսակավորելու ընթացքում եմ։ Հասել եմ դույլիկի ամենատակը, Ալեքս, դա իջացրու։ Ու ի զարմանս ինձ, ես մտածում էի, որ ջրոտ կլինի, չէ՞ որ մալինան ինքը նուրբ հատապտուղ ա, չէ՞։ Չոր, ցամաք, շնորհքով, մարդիկ տեղը տեղին քաղել, բերել հասցրել են մեզ, ինչի համար իրոք շնորհակալ եմ։ Կյանքում ազնվությունը շատ-շատ լավ բան ա։ Ու դրանից ելնելով զանգեցի, էլի պատվիրեցի, որովհետև շատ դուրս եկավ, սիրելի հետևորդներ ջան։ Հիմա ոնց տեսնում եք, վերցրել եմ երկրորդ սկուտեղը, ու ինձ մոտ մնացել է, էսա ցույց տամ, թե ինչքան։ Ես մտածում եմ, սրանք կդնեմ կսառի, օգտագործելուց առաջ եմ ես իրանց լվանում։ Տեսեք, տակն էլ տնավարի տերևը դրած, սա էլ առաջինը։ Տեսեք, ինչքան հատ-հատ, ընտիր, չոր, խշխշան մալինա էր։ Հիմա ինձ մոտ կա դեռ երկու դույլիկ։ Ինձ թվում ա, մտածում եմ, այս սկուտեղը կլցնեմ, մյուսներն էլ իջնեմ նկուղ, բալոն բերեմ ու կոմպոտ անեմ, քանի որ շատ համով ա ստացվում։ Իրա հյութը արտակարգ աննկարագրելի համ ունի։ Էլ չասեմ մուրաբան, Աստված չանի ջերմության, մրսածության համար առաջին դեղն ա։ Դրա համար որոշեցի պատվիրեմ, մի մասն էլ այդպես մուրաբա կանեմ։ Հետո քամած մածունի հետ էլ ա ինքը շատ-շատ համով լինում։ Հիմա սա շարեմ, այնուհետև բալոնները լվամ ցամաքի, սիրոպը եփեմ ու միանամ ձեզ, սիրելի հետևորդներ ջան։ Հիմա, սիրելի հետևորդներ ջան, բանկաները լվացրել եմ, սա այն կոմպոտն ա, որ իրան ինչքան էլ լվանանք, սիրելի հետևորդներ, մազմզուկները կա ու գիտեք, հատապտուղն այնքան, այսպես ասած, նուրբ ա, որ արագի մեջ համը համ ջրին կտա, համ տեսքը կգցի։ Դրա համար այսենց զգուշորեն իրան վերցնելու եմ հնարավորինս, օպա, որ կարողանամ լցնեմ բալոնի մեջ, այսպես։ Ինքը էլի մրսածության համար շատ լավ ա, հետո անուշաբույր կոմպոտ ա։ Այսքան եմ լցնում, սա էլ անուշ կանենք, այսենց։ Արագ ջրից հանեմ, որ համը ջրին չտա շատ։ Սա այսպես։ Ամենը լվանալուց հետո սա ամենա հեշտ ու հարմար կոմպոտն ա, այն որ աչքերդ փակում ես ու արագ-արագ գործը տանում։ Սա մեկ, սա սենց, սա այսպես, սա էլ։ Սա էլ։ Ոնց նկատեցիք, շաքարաջուր չեմ եփել։ Ձեռքիս կպավ շաքարը։ ջուր ունեի եռման, դա եմ անելու, որ ավելի մաքուր ու ապահով լինեն, պարտադիր քամիչ, Հիսուս Քրիստոսը ասենք, ուրախության, առողջության, խաղաղության, բարեկամության պայմաններում օգտագործենք։ Այնքան անճշավոր եմ, սիրելի հետևորդներ։ Այսպես։ Սա մեկ։ Անցա մյուսին։ Հեշտ, հարմար, աչքերդ փակում ես ու արագ-արագ գործդ առաջ տանում։ Այ այդքան արագ է ստացվում։ Ահա։ Այսպես։ Մյուսի համար քիչ կլինի, ավելացնեմ, եռացնեմ և միասին զակատենք։ Ինչ կասեք։ Ահա։ Սենց։ Թող եռա ու պտտենք, այնուհետև տաք շորով ծածկեմ ու վերջ։ Հեշտ, հարմար, հավեսով։ Սա մեկ։ Իհարկե, մի հատ շաքարավազը սենց վեր ու վար ենք անելու։ Ինքը տաքությունից կհալվի առայժմ։ Սրանով, հետո տաք սրբիչով նույնը մյուսը։ Վերջ, այսպիսին էր իմ այսօրվա նկարահանումը ձեր հետ միասին, ձեզ ասում եմ ցտեսություն, կհանդիպենք հաջորդ համեղ բաղադրատոմսով։